Պարոն Ղուկասյան, երեկ չէիք մասնակցում բանավեճին, ինչու՞։ Հոգիս թույլ չտվեց, ոչ թե խելքս, այլ հոգիս թույլ չտվեց։ Ես ընդհանրապես նմանատիպ բանավեճերի ոչ մի անգամ չեմ մասնակցել։ 96 թվականից մինչև այսօր եւ ոչ մի բանավեճի չեմ մասնակցել։ Այդպես է իմ հոգիս ինձ թելադրում։ Իսկ տպավորություններն ինչպիսին էր։ Բացասական։ Չէ, ասի, որ ինչ որ մի բան տվեց ժողովրդին, քաղաքի բնակչության։ Ուղղակի աղմուկ բան, ինչ որ ոչ չէին թողնում մարդիկ իրենց կարծիքը հայտնեին, իրենց ծրագրերը կիսատ էր մնում, բան։ Հետո ինձ հետաքրքիր է, թե ընդհանրապես ով ինչ ծրագիր ունեն։ Ինձ հետ մնացած մեկը մեկին անպատվելը, խոսալը, բանը, ինձ դա չի հետաքրքրում։ Ես հետո ուզում եմ տեսնել, թե իրոք քաղաքում ինչ սերունդ է մեծանում, ինչ են ուզում ընդհանրապես քաղաքից, որ գալիս են, ինչ պիտի անեն ու կարող են անել։ Ես դա էի ուզում, բայց դա չկտա։ Զարգացման ծրագրեր։ Հա, ես ուզում եմ դա տեսնել ընդհանուր առմամբ, ուզում եմ բոլորի բերանից լսել զարգացման ծրագիրը, քաղաքի զարգացման ծրագրերը, բայց ես չտեսա դա։ Հավանական է ժամանակն էր քիչ, որովհետև 8 հոգի խոսում էր, բան չէին կարող տեղավորվել 2 ժամվա մեջ, եւ դա, եւ դրա համար ես չուզեցա մասնակցել։ Բանավեճից հետո բավականին ուշագրավ հայտարարություն արեց թեկնածուներից մեկը, Մարտուն Գրիգորյանը, եւ որը բավական անակնկալ է շատերի համար ինչ որ առումով։ Տեսեք, նա ասում է, որ երբ որ ձեր անունը տվեց, իշխանությունը եկավ իր որդուն եւ հորը ձերբակալեց, խուզարկություն իրականացրեց եւ այս ամենը բացատրում է, որ իշխանությունը ձեզ այսպես մեծացնում, ուռճացնում է եւ ձեր միջոցով ուզում է քաղաքը տանել։ Իշխանությունը ինձ է պաշտպանում, հա, ուզում է ասած լինել։ Ստացվում է այդպես։ Ճիշտ ասած, դրան սպասում էի, որ այդպիսի բան պիտի ասի։ Ես երբ որ իմացա, որ իրենց տունը խուզարկում են եւ թեկուզ կարեն հենց գրասենյակը, ուրեմն իմ ավականիներից 3 հոգու ես արագ կարգով ուղարկեցի եւ ասեցի, որ մենք սատարում ենք, ասեք, որ Ղուկասյան Վարդանը դատապարտում է եւ սատարում է, եւ ընդոп հայտարարություն արվեց կոմունիստական կուսակցության կողմից եւ իմ կողմից, ամբողջ Facebook-ի մեջ եւ TikTok-ի մեջ գցված է, որ մենք դատապարտում ենք նմանատիպ քայլերը։ Հետո դա իմ ձեռագիրը չի։ Հետո այսքան էս ՔՊ-ն ինձ իմ տղուս օդի մեջը տարան բանտարկեցին, հետո արդարացրեցին։ Այսքան իմ վրես գործ են հարուցել։ Այսքան գործեր են հարուցել իմ վրես։ Ես ոնց կարամ հետո ու նրա այս դավաճանների հետ ճանապարհ գնալ։ Հիմա այն Լևոն Բարսեղյանը ինչ է, դա էլ ինչ որ մի բան ասեց, թե ուզում եմ հարցնել Ղուկասյան Վարդանին, կարող եք դուք ՔՊ-ի հետ ինչ որ այս դատական գործերը, որ ձեր վրայից հանեն, իրանց հետ, ուրեմն ճանապարհ գնաք։ Այդ ես գիտեմ, որ դու պիտի հասկացած լինեիր, Բարսեղյան Լևոն, դու պիտի գիտենայիր, թե ես ով եմ, դու անգիր գիտես, թե ես այդպիսի մարդ եմ, թե այդպիսի մարդ չեմ, եւ ես 10 անգամ ասել եմ այդ խոսքերը, դու չգիտես, որ ես որ խոսք եմ ասում, խոսքը մարդու բերանից դուրս է գալիս, թեկուզ, ասենք, սխալված է լինեմ, ես մինչև վերջ իմ խոսքը պաշտպանող եմ, լավ իմացի։ Միանշանակ դրա մասին չեմ էլ ուզում քննարկել, բայց այս երիտասարդի համար եմ ուզում ասել, ճիշտ ասած, սպասում էի, որ ինքը, որ իր թեկնածությունը դրեց, մի բան պիտի այստեղ ստացվի, էլի, ասենք, Երևանի Սերժ Սարգսյանը մի բան պիտի սարքի անպայման, ինքը չի կարող հանգիստ մնալ։ Եվ մի բան եմ ասում, չեմ ուզում շատ խորանալ, ինչ որ որևիցե մի բան քեզ ասել։ Ես միշտ ասում եմ, որ Աստված թող ավելի շատ իմացություն տա քեզ, ավելի շատ խելք ու շնորհք տա։ Ես կարող եմ որպես հավատացյալ անձնավորություն հիմա էլ պասի մեջ եմ ձեռքս դնել ավետարանի վրա ու ասել ու երդվել, որ ես մաքուր եմ, ոչ մեկը չկա իմ հետևից, ոչ մեկից օգնություն չեմ խնդրել եւ ոչ մեկի հետ այս պահին ես կապ չունեմ, կարող է հարգում եմ։ Այո, ես բարձրաձայն ասում եմ, հարգում եմ Ռոբերտ Քոչարյանին, բայց դու էդ էլ չես ասում, թե ում թեկնածուն ես, որտեղից ես եկել, ինչ ես անում։ Հա, փախս եք տալիս։ Հիմա ես այսպես եմ առաջարկում։ Ուրեմն, ընդդիմադիր բոլոր այդ թեկնածուները, ովքեր իրենց ընդդիմադիր են դասում, ընդդիմադիր դաշտում են տեսնում, ես ասում եմ, եթե ինձանից շատ որևիցե մեկը ձայն հավաքեցիք, ես միանում եմ ձեզ, առանց պաշտոն ուզելու, առանց փոխքաղաքապետի, առանց ինչ որ մի բաժնի պետի, առանց որևիցե մի բանի, եւ իմ ավականները պաշտպանելու են ձեզ։ Եթե ես ձեզանից շատ ձայն ունեցա, որ այդքան մաքուր եք, հələ կտեսնեմ դուք ինձ կմիանաք, թե ոչ։ Եւ եթե հանկարծ դուք սարքեք, երեք հոգի իրար միանա, հետո կաք ինձ ասեք, ձեր երեքի ձայնը ընդդուպ ինձանից ցածր լինի, երեքիդ կամ չորսիդ ձայնը ինձանից ցածր լինի, ու դուք կաք ինձ ասեք, թե մենք երեք հոգի իրար միացել ենք, թեկուզ մեր ձայները ձեզանից քիչ է, ուրեմն դուք պետք է մեզ միանաք։ Նմանատիպ բան եթե արեցիք, ուրեմն դուք Նիկոլի պատվերն եք կատարում։ Եւ այդտեղ կերևա, որ ասենք ձեր հետևը ով որ կանգնած է եւ Նիկոլը մի ընտանիքի անդամներ են։ Չնայած կարող է եւ այստեղ խաղաղակ, որովհետեւ ձեզ ժերտվատալը 2 րոպե է, ով որ ձեզ ուղարկել է, նրա համար 26 թիվն է կարևոր։ Բայց հիմա ես հիմա բարձրաձայնեցի։ Մենք սպասում ենք ձեր առողջ բանականությանը եւ ես քեզ ցանկանում եմ ամենալավը, ամենաբարին, թեկուզ դու միշտ քարկոծում ես, միշտ էսպես թշնամական խոսում, բան ինձ գալիս ասում են, բայց Աստված քեզ խելք ու շնորհք տա։ Մեկը մի բան ասեմ, ինձանից հեռու մնա։ Ես ոչ թե քեզ ահաբեկում եմ, իմ Տերս Աստված է, կպատժվես, մեղք ես։ Աստծու պատիժը կգա ձեր գլխին, մեղք եք։ Դուք տեսաք, մեկին էլ եք հովանավորում, թևերի տակը բաներ եք դրել։ Աստված ինչ պատիժ տվեց Մոսկվայում, դուք լավ գիտեք։ Իմ հետևից ով ընկավ, լավ օր չի ունենա։ Այ ես ձեզ ասում եմ, ես ոչ թե ձեզ անիծում եմ, ոչ թե ձեզ վատ բան եմ ասում, այլ ես կաղոթեմ ձեզ համար, որ ձեզ Աստված իմացություն տա, որ ինձանից հեռու մնաք, որ չպատժվեք։ Այդքան բան։ Իսկ մնացած քաղաքականության առումով կապրենք, կտեսնենք։ Հետո այն Լևոնը ինձ բան էր ասում, հա, ասում էր Գալա հեռուստաընկերությունը կարող է փակեք։ Գալա հեռուստաընկերությունը ինձ հետ կապված մենք մի բան էինք ասում այն ժամանակ։ Հեռուստաաշտարակը պատկանում էր Գյումրու քաղաքապետարանին։ Մենք ասել էինք, տալիս ենք ձեզ վարձակալության գումարները մուծեք Գյումրու քաղաքապետարանին։ Նրանք ասում են, չէ, մենք պետք է վարձակալության գումար չտանք, ասում է, ինչի։ Եթե հանկարծ դուք մեզանից վարձակալության գումար ուզեք, մենք ձեզ գիշեր ցերեկ կթիրախավորենք եւ ձեզ կվադաբանենք, ամեն ինչ կանենք։ Մենք գումար պետք է չտանք։ Մենք էլ ասում ենք, պետք է տաք, ինչ ուզում եք արեք։ Հիմա մենք հեռուստաընկերություն, մենք փակող ենք, թե քաղաքի շահերը պաշտպանող ենք, եւ ես զարմանում եմ, թե դու ոնց ես վերագրում մեր վրա այդ ամեն ինչը։ Իսկ ես քեզ հարց եմ տալիս, այն ադրբեջանական ֆիլմերը, որ բերում էր ադրբեջանցիների հետ ցույց էիր տալիս Գյումրիում, դու տղատ, որ ելեք ասում եք, թե ադրբեջանցիների մեջ լավ մարդիկ կան, մենք իրենց կողքին ենք, պիտի գնանք Բաքու, չգիտեմ ինչեր էիք ասում, դրա պատասխանը ես սպասում եմ քեզանից։ Մեկ էլ մնացածն էլ հետո կասեմ։ Հա, ինչ ցավացրել եմ քեզ, որ ռուսական մենտալիտետ եմ պաշտպանում բան։ Սորոսից քանի միլիոն դոլար է ստացել։ Խելոք մնա, խելոք մնա։ Ես քեզ ասում եմ, հանգիստ չափի տեղի մեջ մնա, ես քեզ ճանաչում եմ, ես քեզ լավ ճանաչում եմ, գիտես որտեղից։ Ինձ որ ասի որտեղից, կսեմ քո դեմքից։ Այ որ քո դեմքին նայում եմ, ես զգում եմ, թե դու որ ազգի պատկանելություն ունես։ Հետո կասեմ քեզ։ Խելոք մնա, Լևոն, հանգիստ եղի։ Պարոն Ղուկասյան, տեսեք, երբ որ Մարտուն Գրիգորյանն ասում է, որ քաղաքը տանելու են ձեր միջոցով, նկատի ունի նաև այն քրեական գործերը, որ կան, և հետընտրական, եթե ընտրվեք, հետընտրական իրավիճակում գործընթացների ժամանակ իշխանությունը կարող է ձեզ հետ վարվել, ինչպես օրինակ Վանաձորի ընտրված քաղաքապետի հետ։ Դրա վերաբերյալ ասեմ, այդ քրեական գործեր, որ ասում եք, քրեական գործեր։ Ես այդտեղ ընդհանրապես ոչ մի գործի հետ ինձ առնչություն չունեմ։ Պատկերացրեք, ասենք, Բալասանյան Սամվելի ժամանակահատվածի 60 հոդվածի գործերը բերել են դատախազությունը, իմ պահով ներկայացնում է, որ պատասխան պիտի տա Վարդան Ղուկասյանը։ Մենք երբ որ ներկայացրեցինք, թե սրանք իմ ժամանակ չի եղել, շշմած ինձ են նայում։ Այնտեղ, ասենք, պատկերացրա, դատարան կա, օտարման, ոնց է կոչվում, օտարման դատարանը ոնց էր կոչվում, այդ, չէ, չէ, այդ մի հատ դատարան կա, որ, ասենք, հողը բանը օտարում էր ինքը բան, այդպեսի բան կար, դատարան կա, մոռացա այս պահին, չեմ կարող ասել։ Մի խոսքով, դատարանով, ուրեմն դատարանը օտարել է հողերը, պատկերացրեք, հողերն օտարել է, եւ այդ քաղաքապետարանին պարտավորեցրել է Մհեր Մկրտչյանի հետ կապված տեքստիլ կոմբինատի հողերը, 70 լոտ է կոչվում, ինչքան գիտեմ, թե քանի, ուրեմն քաղաքապետարանին պարտավորեցրել է, որ քաղաքապետարանը պետք է գրանցի։ Մենք չենք գրանցել։ Դրանից հետո տվել ենք երկրորդ դատարան, թե չգիտեմ ինչքան բան, վերջը մենք չենք կարողացել հաղթել, իրենք մեզ պարտավորեցրել են, որ պետք է մենք գրանցենք տվյալ քաղաքացիներին, որոնք իրենք վաճառել։ Նախկին մարզպետ ԿՊ-ականի մասին է մեկը խոսքը, բան, օրենքի սահմաններում է եղել։ Հիմա ինձ մեղադրանք են առաջադրել, Դատարանի կատարած գործունեության համար, դատարանի կատարած գործունեության։ Այսինքն ես ոչ մի մտահոգություն չունեմ, ոչ մի մտահոգություն։ Իսկ ինչ որ ցիտում են, միանշանակ, միանշանակ քաղաքական պատվեր է, ուղղակի այսպես բարձրաձայնում են, ինձ ուզում են վախեցնել, ինչի համար, որ Օազիսը խլեն։ Օազիսն էլ, այն Թումո կենտրոնը եկել է, թատրոնը վերցրել է, ուզում են Օազիսը մեր ձեռքից վերցնեն, որովհետև Թումոյի հետևը կանգնած է Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը։ Ես չգիտեի, 30,000 դոլար էլ իրենց գումար տվեցի, բայց պիտի ուզեմ իրենցից այդ գումարս։ Ափսոս, որ ես այդքան գումար տվեցի իրենց, ցավում եմ այդ Թումոյին։ Մի խոսքով, այսպիսի բաներ։ Պարոն Ղուկասյան, քարոզարշավի վերջին օրն է և այսօր վերջին այսպես հանրահավաքն է լինելու։ Ինչպես եք գնահատում ողջ ընթացքը։ Իհարկե ավելի թեժացավ վերջին մի քանի օրերին, բայց ողջ ընթացքը դուք Ողջ ընթացքը շատ լավ էի գնահատում, և հետո, եթե պետությունը չխառնե, ընդհանրապես պետությունն է խառնում։ Տեսեք, հիմա որ թեկուզ այդ տղան, որ էլի բան է խոսում, իմ անուն ազգանունն է տալիս, իրեն էլ բան են անում, էլի ասում են, այսպես պիտի անեք, այնպես պիտի անեք, բան են, մյուսներին բան, այսինքն ազատ չեն, ինձ պես ազատ չեն։ Ես դա եմ տեսնում, ցավում եմ, որ այդպես է, բայց հիմա ինչ անենք, այսպես է, ուրեմն ինչ էլ անեն, ես կռիվ չեմ, ձեր արածները, այդ կդերը չենք ուտելու, կոնֆլիկտ չեմ սարքելու, թեկուզ հիմա գաք իմ մոտիկներից որևիցե մեկին, թեկուզ հայհոյանք անեք, թեկուզ կոնֆլիկտ սարքեք, էս անեք, էն անեք, միանշանակ ձեզ պատասխանող հիմա չի լինելու։ Մինչև ընտրությունները վերջանա, և հետո մենք կտեսնենք, թե էս ինչի եք էսպես ձեզ պահում, ինչն էր պատճառը։ Համբերեք, ամեն ինչ իր տեղը Աստված բերի, ցույց կտա։ Ես որպես հավատքով պասի մեջ անձնավորություն միայն ասում եմ, սրանով չի վերջանալու, լավ, թեկուզ այդ քաղաքապետ, հասկացանք, հա, ինչ անենք, որ քաղաքապետ։ Ուղղակի ես սա արել եմ ոչ թե քաղաքապետ դառնամ, ես արել եմ, որ հայրենիքը փրկեմ։ Եվ ամբողջ այդ ժողովուրդը, ամբողջ հիմա հայրենասեր ժողովուրդը սպասում է, թե ՔՊ-ն այստեղ պետք է պարտություն կրի։ Հիմա դուք նպաստում եք, ինձ կպնելով նպաստում եք ՔՊ-ին, չեմ հասկանում։ Փոխանակ ՔՊ-ի հետ խնդիր լուծեք, ինձ այսօր թիրախավորում եք, հա։ Զգացվում է, թե ինչ եք ուզում։ Շատ պարզ երևում է։ Ինչքան էլ հիմա քավության նոխազը ձեր վրա ուղղեն պետական այս կառույցները, որ հիմա եկել են, տանում են հորդ կամ տղայիդ, միանշանակ ես դրա դեմ եմ աշխարհում, ամենաթշնամիս էլ լինի, ես երբեք չեմ ուրախանա նմանատիպ բաներից։ Ես այդպիսի արուն ունեմ, էլի բան, ես այդպիսի մարդ չեմ։ Եվ ես միայն կասեի, որ սարքում է պետությունը, խառնակչություն է անում, բայց մենք չափի մեջ մնալու ենք, խաղաղություն ենք պահելու և մի բան գիտենք, որ այն հայերը, որոնք սիրում են իրենց հայրենիքը և տեսել են, թե ՔՊ-ն ոնց է հանձնել Հայաստանի Հանրապետության այդ հատվածը, միանշանակ նրանք իմ կողմնակից կլինեն և ինձ հետ ուզում են, որ ՔՊ-ն այստեղ պարտվի։ Բայց նրանք, որոնք ուրեմն ՔՊ-ին բերել են և ՔՊ-ի կողքն են մինչև այսօր, ուրեմն դրանք պետք է խայտառակվեն, դրանց շապիկը պիտի պատռվի և ժողովուրդը պիտի գիտենա, որ ովքեր են կանգնած նրանց հետևին։ Դա ես այստեղ Գյումրիում ցույց կտամ։ Այստեղից կսկսվի այդ ամեն ինչը։ Խաղաղություն ամենեցուն։